بعرف كيف أشل جنونسك. نه يتى إيماناي ور كل خد مز قرقسة ور پاره مزود جان ونسس. Ավանակներ ու ավանակներն են։ Անունս Ստեփան Պարտամյան է, 30 տարի է, մամա դա գիտե, որ Ստեփանի անունս, բաբա դա գիտե, որ Ստեփանի անունս, բաբայիդ գիրֆրենդն է գիտե, որ անունս Ստեփանն է, մեզ մամա դա գիտե, որ անունս Ստեփանն է, քու գիրֆրենդը դա գիտե, և քու բոյֆրենդը դա գիտե, որ իմ անունս Ստեփան Պարտամյան է։ Եղավ Փարի Լուիս։